Իրան դեմ դիվել են թե ոչ, բայց այդ համանդրական լիազորություն կտրված է ազգային ժողովի։ Ընթացիկ մոնիտորինգ իրականացնել արտակարգ դրության իրավական ռեժիմի ժամանակահատվածում։ Եվ որևէ միջոցառում, եթե այն անիմաստ է կամ այն շատ է համանախապակում մարդու իրավունքները, վերանայել եւ առաջարկել վերացնել այդ միջոցառումը։ Մենք դա կարող ենք անել։ Եթե Հայաստանը Հայաստանը ցանկանա որ ես նամակը ստացել եմ բան Մարիկյան այսինքն իրենց առաջարկներով արտադրական դրության իրավական հետոնակազմ այո ազգային ժողովը կարող է ցանկացած միջոցառում վերացնել տափազերության ֆանդը իսկ եթե դառնանք իսկ եթե Ես երեկ այդ միտին ավելացնել ոչինչ չունեմ։ Սկսում եմ շատ խորի համապարտական դրդարձ։
համավարակի կանխարգելման դրա ընթացքում կորոնավիրուսի դեմ պայքարի բոլորած սոցիալական, տնտեսական, առողջապահական, դավադրական, տեղեկատվական, իրավունքների սահմանափակման կորոնավիրուսով բոլոր հարցերը քննարկման առաջ։ Ես նաև մեկ անգամ ասել եմ, նորից ասեմ, պետաիրական հարձակումի նախագահ Վլադիմիր Ղարչանյան Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաբերյալ մոնիտորինգի համաժողովի կողմից նշանակվել է որպես պանդեմիայի ժամանակահատվածում COVID-ի մոնիտորինգի համազգացում, անգլերենից չեմ ուզում թարգմանել, այսինքն COVID-ի ժամանակահատվածում 47 անգամ պետությունների ինչ սահմանափակումներ ունի այդ համազգացումը նշանակված նա, եւ երբ որ դա արվում է Եվրոպայի խորհրդի մակարդակում, դա բնականաբար կարող է արվել Եվրոպայի խորհրդի ցանկացած անդամ երկու մակարդակում։ Ես ասում շատ երկրների պարլամենտներում կան նման նախաձեռնություններ, ընդդիմությունը կարողանալու նախաձեռնությունը ենթարկվում է դիպլոմատիկ գրանցման պատասխանատվության։ Եվ եթե ինչ-որ բան լավ չէ, ավելի լավ ասել, եթե ընթացիկ մոնիտորինգ կա, ու միշտ առաջացնի շտկել։ Եթե post monitoring-ը դու ակյացնես, բայց շատ վատ է գալիս բանը, դու դեռ շատ վատ է։ Ու մի անգամ էլ դնի աստված դերասը կշտկի։ Բայց ընթացիկ մոնիտորինգը ինչու է կարևոր։ Ընթացիկ մոնիտորինգի ժամանակ հնարավորություն ես սխալը չընդունի, քեսից երբ դառնա եւ իրավիճակը քեսից հետո վերելու չշտկի, որ մարդկանց կյանքը։ Մարդկանց կյանքը քեսից տտեսությունն է, քեսից սոցիալական պատճառ։ մի կոմպոնենտ չէ։ Ես ասում եմ, որ մարդկանց քարշեր տալի, լրատվողներին ներնշում եմ,
Ժողովրդ լրագրող ավելնավա սոլիդարնի դեպի ձեր ուզում ջերմ ներնիշտ։ Մենք սոլիդար ենք։ Դա դրամասը ինչի արժեք դառնում։ Դա դրամասը ինչի արժեք դառնում։ Ես ասում եմ, դուք ո՞ր պատասխանատվություն կրելու դեպքում, եթե նման իրավիճակներ։ Եթե ճապոնիշներ սահմանվեն։ Օրինակսի տարածման։ Հավաքի կազմակերպել։ Հիմա չի կարճացնում։ Մարկերված։ Սոցիալական ներդրումը առաջացնում է հավաքի ժամանակ, որտեղ հավաքը թույլատրված է։ Ո՞նց բացատրում։ Ներդրողների դեպքի ծեսին ասական 3 կողմ։ Բնականաբար դատապարտում են, ես կարծում եմ, ինչ խոհուժը դրա մասին դեպի խորը մտածին, ինչ խոհուժի մեջ բազմաթիվ ներդրողներ այսօր պատգամավորներ դարձել, ես 1-2 դատապարտը խոսք եմ տեսել, բայց ավելի ես ավելի նեից սպասում եմ։ Մարչապետը ես ես ավելին եմ սպասում եւ լրագրողների հանդեպ վերաբերմունքի հետ կապված ավելի այն վերաբերմունքի եմ սպասում, քան օրինակ նախնին եմ։ Այսօր հնարավոր է հարցը կարողանալ ուշքի պատասխանի մեջ մարտկոցը։ Ինչո՞։ Միջադեպի հետ կապված, քանի որ նա ես հնարավոր չեմ, բայց չեմ կարծում, դա մեր կողմնա։ Ես վարշավոսքի բան։ Դա իշխանացած է։ Որոշում ինչ հաստելի մի քիչ բան։ Եթե հարց չկա, դուք դուք